Լույսի պես փայլող երկու վառաճքեր, բամբակի պես նուրբ ու ճերմակայտեր, ուրախությունն ես հարազատներիդ, կյանքի իմաստն ես դու ծնողներիդ, նման ես փոքրիկ մի հրեշտակի, թող Աստված քեզ միշտ պահապան լինի և ծնունդը քո շնորհավոր լինի։ Անին ու Եվան ջերմսիրով շնորհավորում են իրենց սիրելի քույրիկի, Նանեի ծննդյան տասամյակը, մաղթում նրան առողջություն և մեծ ապագա։ Միաձայն գովերգում են քեզ, շփոթված ես, դե ինչ արած, ամպերել է պենք, շրայլում ես զգացմունքը քո մեջ կուտակված, դու գիտես ցանկությունը, ցանկություն կմնա, եթե սիրտդ բարի է կիրականանա, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, համոզված ես, որ քո կամքով ճանապարհը ընտրած, անկորուստ չի եղել և հարթ, քեզ մի միտք է անվերջ, լռությամբ ուղեկցում, որ մարդիկ հարազատ չլքեն քեզ կյանքում, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, թող լինի այսօր. Star.